Միացյալ Նահանգներում տնտեսական ճգնաժամի եւ բյուջետային կրճատումների արդյունքում հատկապես ծանր իրավիճակում հայտնվեց կրթական համակարգը։ Անցնող տարվա ընթացքում հազարավոր ուսուցիչներ կորցրեցին իրենց աշխատանքը, փակվեցին կարևոր նշանակության մի շարք ծրագրեր։ Մինչ օրս շարունակվող կրճատումների արդյունքում հատկապես ծանր իրավիճակում են հայտնվում ցածր եկամուտ ունեցող ընտանիքները։ Լոս Անջելեսի 12 նախակրթարաններից 7-ը կառավարության որոշմամբ շուտով փակվելու են։ Ծնողներն ուսուցիչները բողոքում են պահանջելով վերանայել որոշումը։ Այսօրինակ հաստատություններ հիմնականում հաճախում են ցածր եկամուտ ունեցող և տարբեր երկրներից Միացյալ Նահանգներ գաղթած ընտանիքների երեխաները նախակրթարաններ հաճախում են 3-ից 4 տարեկանից 2 տարի ժամկետով։ Ես այստեղ եմ խնդրելու համար կառավարությանը չփակել նախադպրոցական կրթության ծրագիրը։ Իմ երեխային բերելով այս դպրոց ես ինձ շատ ապահով եմ զգում։ Այստեղ նրանք սովորում են անգլերեն։ Սա անարդար որոշում է։ Մենք Բուլղարիայից ենք եկել։ Երեխան, որ իմացավ դպրոցը փակվելու է, սկսեց լացել։ Ծնողները եւ երեխաները բոլորը մեծ ապրումների մեջ են։ Շատ մտահոգված են, ուսուցչուհին բավական լավն է, երեխաները արդեն սովոր են, շատ հիասթափված ենք։ Մենք Իսրայելից ենք գաղթել, ինչպես կարելի է փակել նախադպրոցական կրթության ծրագիրը։ Այստեղ երեխաների գիտելիքների սկիզբն է դրվում։ Մենք չենք կարող նրանց զրկել դպրոց հաճախելու հնարավորությունից։ Այստեղ հաճախում են տարբեր երկրներից Միացյալ Նահանգներ գաղթած ընտանիքների երեխաները։ Նրանք սովորում են լեզուներ, ծանոթանում ամերիկյան մշակույթին։ Իմ երեխան 3 տարի այս դպրոցն է հաճախում։ Ես զգում եմ, թե ինչպես է շարունակ նրա գիտելիքները զարգանում, ինչպես հայտնի է, Հայ ուղեղի մեծ մասը զարգանում է մինչև 5 տարեկան հասակը, ինչպես կարելի է նրանց զրկել այդ հնարավորությունից։ Այս դպրոց հիմնականում հաճախում են հայեր, ռուսներ, եվրոպական տարբեր երկրների ժամանած ընտանիքների երեխաներ։ Դպրոցի տնօրենի խոսքերով նախադպրոցական կրթությունը անհրաժեշտություն է նախադպրոցական հաստատությունները փակելու արդյունքում Կալիֆոռնիայի բյուջեն 15%-ի չափով խնայողություններ կանի։ Այս հաստատություն այցելող երեխաները հիմնականում խոսում են անգլերեն, ռուսերեն եւ հայերեն։ Սա այս շրջանի միակ դպրոցն է, պատկերացնում եք այն փակվի։ Այստեղ հիմնականում հաճախում են ծածր եկամուտ ունեցող ընտանիքների երեխաները։ Այս որոշումը բացասաբար կանդրադառնա նրանց դաստիարակման գործընթացի վրա։ Այս ծրագիրը հիմնականում նախատեսված է անապահով ընտանիքների համար, այս community-ին, որտեղից գալիս են անապահով ընտանիքի երեխաները, եթե ծրագիրը փակվի, նրանք այլևս տեղ չունեն գնալու, որովհետև շատ հաճախ ունենք մայրեր, որոնք միայն իրենք են խնամքը տանում իրենց երեխաներին, այդպիսով աշխատանք ճարեն, թե իրենց երեխայի տեղավորեն այլ դպրոցներ, շատ դժվար է, որովհետև մոտակա շրջաններում ոչ մի ուրիշ դպրոց չկա, ինչպիսին այս ծրագիրն է։ Կան այնպիսի ծնողներ, որոնք նույնիսկ անգլերեն չգիտեն, եւ այս ծրագիրը օգնում է իրենց երեխաներին մտնելու պետական դպրոցներ։ Ծնողները վճռական են պայքարել մինչև վերջ ցանկալի արդյունքի հասնելու համար։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։